Երեկվանից սկսվել է Երևանի ավականո ընտրություններում քաղաքական ուժերի նախընտրական ցուցակների առաջադրումը։ Իսկ ընտրաշավը կմեկնարկի ապրիլի 9-ին։ Դուք դիտում եք 7-րդ հարցազրույցը, բարև ձեզ։ Այսօր մեր հյուրն է ազգային ժողովի Պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր ՎԿ մամլոխոսնակ Տիգրան Ուրիխանյանը։ ԲԿ-ն արդեն հայտարարել է, որ առաջադրվում է մասնակցումը ընտրություններին հաղթելու տրամադրվածությամբ։ Ընտրական ցուցակների վերջնական տեսքը երբ է բարձրանալու։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ուրախ եմ այստեղ հերթական անգամ գտնվելու և ձեր լսարանին տեղեկացնելու այն ամենն, ինչ կհետաքրքրի ձեզ և մեր ինտերնետ հեռուստադիտողներին։ Այս ընտրությունների հետ կապված նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ նոր մոտեցում ձևավորելու, այն դրսևորելու, այնուհետև մեզ ընձեռված հնարավորության, ընտրողի կողմից ընձեռված հնարավորության և լիազորությունների շրջանակներում իրականացնելու, ասել եթե պատասխանության տակից պատվով դուրս գալու խնդիր, երևույթ, չգիտեմ, երևույթ ելևի, այսպեսի երևույթ է մեզ համար սա։ Եվ առավել քան երբևէ շոշափելի, կոնկրետ, տեսանելի, որևէ բան փոխելու, հաստատված, կարծրացված, այսպես արդեն սովորական դարձած մարդկանց համար իրավիճակ փոխելու, ակնառու, ակնհայտ, լուրջ, շատ լավ, որովհետև մունիցիպալ կառավարումը առավել նպաստավոր է այդ իմաստով, հնարավորություն է մեզ համար և լինելու է, ես ուզում եմ շատ հավատալ, որ մենք կունենանք նոր մայրաքաղաք, նոր Երևան, նոր իրավիճակով, նոր մոտեցումներով, նոր քաղաքապետով, Երևանցու համար հասանելի մայրաքաղաք, սիրելի մայրաքաղաք, հարմարավետ մայրաքաղաք, հյուրընկալ մայրաքաղաք օտար երկրացիների համար ու եկամտաբեր մայրաքաղաք, հետևաբար, այո, ինչու ոչ, իհարկե, նոր քաղաքապետով, նոր ավագանու կազմով, նոր քաղաքային օրենսդիր մարմնով, նոր վարչակազմով և նոր վարչարարություն իրականացնելու ունակ մարդկանցով։ Այս բարի նպատակները իրականացնելու համար ԲԿ-ն պատրաստ է մինչև վերջ պայքարի մեջ մտնել։ Նախ առաջ ԲԿ-ն երբևէ չի մտել որևէ պայքարի մեջ, ինչպես շատերի համար տեսանելի է դարձել հատկապես վերջի տարիների ընթացքում մեր գործնեության շրջանակներում, չի մտել երբևէ որևէ պայքարի մեջ, որտեղ որ նպատակահողված չէ հասնելու վերջնակետին, նպատակակետին, թիրախներին հասցնելու նպատակային հարվածներ և դրանով իրավիճակային փոփոխություն առաջացնելու։ Այսինքն, որտեղ որ մենք չունենք անելիք համոզմունքի, վերջնական արդյունքի հասնելու տրամադրվածության շրջանակներում, մենք այնտեղ չենք մտնում։ Զորօրինակ նախագահական ընտրությունները։ Այդ նախագահական ընտրություններում չառաջադրվելը տարբեր կերպ ընկալվեց հենց ընտրազանգվածի կողմից։ Դրանից հետո որքանով է պատրաստ Բարգավաճ Հայաստանը հիմա, մենք վերցնում ենք քաղաքապետի ընտրությունները որպես լուրջ համապետական ընտրություններ և իրենց նշանակությամբ շատերը ասում են, որ սրանք նույն նախագահական։ Շնորհակալ եմ, որ հնարավորություն եք տալիս հերթական անգամ, թեպետև բազմիցս ասվել է, հերթական անգամ հնչեցնելու այն պարզ ճշմարտությունը, որը բոլորի համար հասկանալի է, բայց չգիտես ինչու կամ չի ընդունվում, կամ գիտակցաբար շոշափվում է, կամ միգուցե որոշ շահագրգիռ կողմերից հրամցվում է հանրությանը։ Իսկ ԲՀԿ-ն երբ է որևէ որոշում հայտնել մարդկանց, մեր հանրությանը, հայաստանցիներին, կամ ԲՀԿ-ը առաջնորդ է, եթե ավելի կոնկրետ խոսենք նախագահական ընտրությունների վերաբերյալ, որ հիմա էլ, տեսեք, դուք էլ ձևակերպում եք, ինչ որ մինչև վերջ չհասկացվեց, ինչ որ այլ կերպ հասկացվեց, հա, այսինքն որևէ հասկանալու բան չկա։ Ավելի կոնկրետ ասեմ, շատերն էին ակնկալում, ցանկանում էին, այ դա ուրիշ բան է, եթե մարդիկ ցանկանում են, որպեսի ԲՀԿ-ն, թիմը և առաջնորդը բնականաբար վերցնեն իրենց վրա պատասխանատվություն իրենց կյանքի որակի փոփոխության համար, ոչ միայն խորհրդարանական խմբակցության 36 հոգանոց խմբակցության պատասխանության լիազորությունների շրջանակում, այլև առավել, ուրեմն ահա սա հիանալի հնարավորություն է, շատ լավ բոլորը հասկանում են, ինչ է նշանակում Երևանը որպես մայրաքաղաք, որպես վարչական, վարչարություն իրականացնելու առհասարակ հնարավորություն, հետևաբար այդ բազմիցս հնչեցված փոփոխության, շոշափելի փոփոխությունն իրականացնելու համար, ուրեմն թող տան իրենց քվեն, թող տան իրենց հավանությունը, վստահությունը, և առաջին քայլը առաջին չէ, նոր դարաշրջանի, նոր փոփոխությունների նոր էտապի, որոնք ԲՀԿ-ն ստանձնում է իրականացնելու շատ երկարաժամկետ հեռանկարով, առաջին քայլը իրականացվի։ Այնուհանդերձ հիմա քաղաքական դաշտում զարգացումներ են ընթանում և միաժամանակ քննարկումներ անդիմադիր ուժերի միջև, ընդ որում նախագահական ընտրությունները ցույց տվեցին թե հանրապետականի իրական վարկանիշը, թե նրա ներուժը,
Որքանով է իրատեսական ինչ որ մի հանգրվանի հասնեն անդիմադիր ուժերը, ես չեմ ասում որ պարտադիր միասնական ցուցակոր գնան, բայց ինչ որ եզրեր համագործակցության կլինեն։ Անկեղծ ասած, ես ինձ առանձնապես կոմպետենտ չեմ համարում խոսելու անդիմադիր ուժերի անունից կամ քննարկել մեկնաբանել, բայց դե հասկանում եմ, որ քաղաքականության մեջ աշխատելիս իհարկե անշուշտ պարտավոր եմ եւ հաշվի առնել եւ հարկեղած ժամանակ կիսվել, այնպես որ սեփական մտորումներս այդ առումով կարող եմ ներկայացնել։ Իհարկե մենք բոլորն էլ տեսան, որ որևէ կերպ ոչ մեն չենք խոչընդոտել, այլև ողջունել ենք, եւ այսուհետ եւս մեզ ոչինչ չի խանգարում ցանկացած այդ թվում անդիմադիր եւ բոլոր քաղաքական ուժերի հետ համագործակցել, քննարկել տվյալ ձևաչափի, տվյալ հարցի հետ կապված համագործակցության ինչ որ տարբերակներ, բայց գիտեք ինչ կա, վերջին հաշվով նորից եմ կրկնում, այն ինչ ասում եմ բազմիցս բազմաթիվ եթերներով անընդհատ առիթն օգտագործելով, որպիսի այն դարձնեմ օրակարգային հարց, հարցադրում բոլոր քաղաքական կուսակցությունների համար, քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների համար եւ շատ լսելի, այսպես հանրության համար։ Վստահ եմ, թեպետ եւ այդ հարցը չգիտես ինչու չի հնչում, բայց վստահ եմ, որ մարդկանց հայաստանցիներին շատ ավելի շատ հետաքրքրում է, թե որ քաղաքական ուժը։ Ինչ շատ կոնկրետ, շատ արդիական, տեսանելի, պրագմատիկ առաջարկ է դնում քննարկումների սեղանին, թե միասնական քննարկումների սեղանին, թե իր օրակարգում ամենօրյա աշխատանքի կամ ամենօրյա քննարկումների սեղանի վրա, եւ ինչ կոնկրետ քայլեր է իրականացնում, նորից եմ ուզում այդ ձևակերպումը տալ, հայաստանցիների կյանքի մեջ իրենց համար տեսանելի որակական փոփոխություն իրականացնելու համար, եւ հետեւաբար պիտի որ հայաստանցիներին շատ ավելի շատ հետաքրքրի, թե որ քաղաքական ուժն է առավել ունակ, այսինքն շատ կոնկրետ պոտենցիալ կրող հանդիսանում այդ փոփոխություններն իրականացնելու համար, մեկնարկային հնարավորություններով, կադրային հնարավորություններով, համապատասխան հզորությամբ, հնարավորություններով, վարկանիշով, լայն զանգվածների աջակցությամբ, որովհետև հռետորաբանությամբ հանդես գալ ժողովրդի զանգվածների առջև մի այլ բան է, գործողություններով հանդես գալ բացարձակապես այլ բան է։ Բայց ընդունեք, որ միասնաբար շատ ավելի հեշտ կլինի պայքարը, թե դուք նույն ընդդեմությունների դեմ։ Ընդունում եմ, բայց ասացի համատեքստում, կարծում եմ, եւ կարծում եմ, որ չեմ սխալվում, բարգավաճ Հայաստանի հնարավորությունները փոքրինչ, մեղմ ասած փոքրինչ առավել են, և պոտենցիալի առումով, և կադրային հնարավորությունները, և ռեալ իրական հզորությունն ու զանգվածի աջակցությունը նախ հասնելու համար, երկրորդը իրականացնելու համար։ Հետևաբար արդյոք ճիշտ չի լինի, որպեսզի մյուս քաղաքական ուժերը հաշվի առնեն այդ հանգամանքը, միավորվեն քաղաքական ուժերի որոշումը, միավորվեն, և մենք շատ ուրախ կլինենք, թող միավորվեն, թող համագործակցեն, թող որ երկիրը առզարգացման ու առաջընթացի նոր փուլ հանելու գործում մենք միասնաբար բոլորս ունենանք մեր ներդրած ջանքի, եռանդի, ժամանակի ու էներգիայի եւ մտավոր կարողության չափաբաժինը, բայց թող որ դա լինի ԲՀԿ-ի առանցքի շուրջ։ Իսկ եթե որևէ մեկը համոզի մեզ, որ ավելի տրամաբանական, օպտիմալ եւ օբյեկտիվ կլինի այլ կերպ, ապա պատրաստ ենք քննարկել։ Հիմա այնուհանդերձ հետընտրական գործընթացները շարունակվում են Հայաստան, փաստորեն այնպես է ստացվում, մի կողմից հետընտրական, իսկ կողմից նախընտրական։ Ինչպես է գնահատում այսօրվա իրավիճակը։ Ինչպես բազմիցս արդեն հնչել է մեր կողմից, ինչպես բազմիցս նշվել է, վատ։ Իրավիճակը վատ, որովհետև իրավիճակը այդ վատ անբավարար, ոչ լիարժեք կյանքի, հանդեպ դժգոհության, բողոքի, պրոտեստի արտահայտման, մոբիլիզացիայի, ավելի ճիշտ, հնարավորություններ։ Ըստ էության, քաղաքական իրադարձությունը, որը կոչված էր նախագահական ընտրություններ, կոչվում էր նախագահական ընտրություններ, դարձավ ահա նման առիթ մարդկանց համար բողոք ցասում արդեն երկար ժամանակ գոյություն ունեցող իրավիճակի նկատմամբ արտահայտելու համար, եւ այն կարծում եմ շատ սահուն, ինչպես նշեցիք, կանցնի հետընտրականից նախընտրականի։ Այսինքն այս համատրությունները կարտահայտվեն քաղաքական ես կարծում ցանկացած հասարակություն, ցանկացած առիթ, հատկապես քաղաքական առիթ օգտագործում է, այո, դրա համար, եւ շատ ճիշտ էլ անում է, եւ շատ ճիշտ մոտեցում կլինի կոնկրետ քվեաթերթիկով, քվեաթուփ այն տեղադրելիս արտահայտել այդ դիրքորոշումը, հատկապես որ այս ընտրություններին ՊԿ-ն ներկայացված է լինելու,
Դա նշանակում է, որ իրականացնելու է հսկողություն։ Մեր իրականացրած հսկողությունը ցանկացած գործընթացի հանդեպ բոլորի համար տեսանելի է, այսինքն արդյունքը բավականին զգալի է, և կարծում եմ, որ քաղաքացին կարող է բավականին վստահ գնալ դեպի Բարգավաճ Հայաստան, քաղաքային ընտրությունների Երևանի 13 թվականի ավագանո ընտրությունների ժամանակ, շատ լավ հասկանալով, որ նախ իրքվեն հասնելու է տեղ, երկրորդը իրքվեն առաջացնելու է պատասխանատվություն, կոնկրետ արդյունավետ մունիցիպալ վարչարարություն իրականացնելու ունակ կադրային բազայի մոտ, ռեսուրսի մոտ, մարդկանց մոտ պատասխանատվություն, որի մասին խոսել է առաջնորդ Ծառուկյանը, որը առաջնային ներկայացնում է որպես, ինչ ասեմ, կարգախոս, որպես համոզմունք, որպես առանցք, որի շուրջ և ձևավորվում է մնացած ամեն ինչ վերաբերում է մեր թե ընթացիկ, թե նախընտրական ծրագրին, հատկապես քաղաքի Երևանի մայրաքաղաքի հետ կապված, այսինքն նորից եմ ուզում կրկնել պատասխանատվություն, և պատասխանատվությունը պատվով կրելու ու դրանից, դրա տակից պատվով ընտրողների առջև դուրս գալու համար, շատ լիարժեք հնարավորություն է սա լինելու, ես կուզեի, որպեսի մարդիկ երկե նորից կրկնեմ, քվեատ հերթիքով, քվեատ ուպ նետելիս, արդահայտ են իրենց, չասեմ բողոքը լավ, ցանկացած ձևի, ձևաչափի վերաբերմունք Հայաստանում արկա իրավիճակի նկատմամբ։ Դեպքում դա ապագայի հարցը, չնայած մոտ ապագայի, իսկ գործընթացները հիմա տեղի ունենում նաև ազատության հրապարակում, և կարծիքներն հնչում, որ հիմա փակուղային իրավիճակ է ստացվել։ Ռաֆի Հովանեսյանը հայտարարել է, որ երթմնակալությունը Սերժ Սարգսյանը կլինի միայն իր դիակի Աստվածչյանի իհարկե, չգիտեմ, միայն այդ դեպքում կլինի իր դիակի վրա, և դա տեղի կունենա։ Ինչ է կարծում, իսկապես փակուղային է իրավիճակը, և կարող է այն ֆորս մաժորների բերել։ Ես անշուշտ հարգանքով եմ վերաբերում ցանկացած քաղաքական գործչի, առաջնորդի, ժողովրդի որոշակի զանգվածի հավանության արժանացող թե կուսակցության, թե նրա ղեկավարի դիրքորոշման ու հայտարարություններին, բայց նորից ու նորից անդրադառնանք իրատեսական հարցերին։ Արդյունաբերությունը Հայաստանում կավելանա՞։ Առևտրի ու սպասարկման ոլորտում գործող մանր ու միջին ձեռնարկատերերի իրավիճակը կբարելավվի։ Դուք որ պարագրում եք դա այդ հարցը։ Կավելանա արտագաղթը, կավելանա ներգաղթը, կունենանք ավելի բարեկարգ, ավելի հարմարավետ Հայաստան և մայրաքաղաք, կունենանք առավել իրավահավասար պայմաններ գոյակցելու համար, ինչը կփոխվի։ Համենայն դեպս ընտրողների ձայնը կհասնի այնտեղ, որտեղ որ պետք է հասներ։ Իսկ դա ընդունեք որ հետընտրական շրջանում։ Այո։ Ասածս այն է, որ նորից եմ կրկնում, որևէ հեգնանք կամ որևէ թերակնահատում չկա այս խոսքերիս մեջ, այ ձեր արտաբերած Ռաֆի Հովանեսյանի հայտարարությունների, հայտարարությունների կամ դիրքորոշման առնչությամբ, բայց միշտ հիշենք, որ շատ ավելի հեշտ է, շատ ավելի մատչելի է, ու թերևս շատերին է մատչելի ժողովրդահաճո կարգախոսներով, դեկլարացիաներով դուրս գալ հրապարակ և իրականացնել պերմանենտ կարճատև կամ թեկուս երկարատև քաղաքական ակցիաներ դժգոհությունը մոբիլիզացնելու համար։ Շատ ավելի դժվար է ամեն Աստծո օր քարը քարի վրա դնելով, կոնկրետ գործնական և առաջարկներով, և առաջարկները դժվարությամբ առաջ տանելով, ընդ որում ոչ միշտ է դա հաջողվում, և ինքնուրույն իրականացնելով, մի մարդու համար, մի սոցիալական խավի համար կամ զգալի հատվածի համար մեր հանրության շոշափելի փոփոխություն իրականացնելու, տեսեք, ես դրա համար կոնկրետ թվարկեցի, ինչն է փոխվելու։ Ավելանալու է մեր արդյունաբերությունը, տնտեսական վիճակը կարգավորվելու է, սոցիալական հարցերն են, խնդիրներն են լուծվելու, քաղաքական իրավական պրոբլեմներն են վերանալու։ Ես հասկանում եմ, դուք ինչ եք ասում, փոխում են քաղաքական համակարգը, արտահայտեցինք բողոք, լավ, արտահայտեցինք բողոք, ողջունում եմ, կարևորում եմ, չի կարող երկիրը զարգանալ առանց հանրային դժգոհության, առանց պարտադրանքի, պահանջատիրության ու նաև վերահսկողության, բայց լավ, ինչպես, հասկանում եք, ինչ անելուն, միշտ հետևում է հաջորդ հարցը, իսկ ինչպես այն անել, ինչպես այն իրականացնել։ Քայլ առ քայլ, փուլ առ փուլ, ոչ թե շատ երկարաժամկետ հեռանկարում, այլ բավականին մոտ ու տեսանելի ապագայի համար Բարգավաճ Հայաստանը այն առաջարկում է։ Եվ սկսել է խորհրդարանական ընտրություններից, ներ է առնում մայրաքաղաքային ընտրությունները, շարունակելու է դրանից էլ հետո, թող ոչ ոք չվարանի,
որ փոփոխություն ասվածը փոխելու process-ը առասարակ ամեն ինչ բնականաբար նվազ կատարյալից դեպի առավել կատարյալ ԲՀԿ-ն ստանձնելու է բոլոր ջանքերը գործադրելու այն իրականացնելու համար որևէ մեկը թող դրանում չկասկածի Իսկ մենք նաև հետևել քաղաքական գործընթացներին եւ տեսնենք նրանք ուր են բերում ես բոլորիս։ Շնորհակալություն ես հյուրընկալելու համար։ Հիշեցնեմ այսօր մեր հյուրներ ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը կհանդիպենք։